շատ է ամենը, շատ ավելի սրընթաց, շատ ավելի ուժեղ, ուժգին, սակայն իրողությունն այն է, որ մարդիկ սկսել են չհավատալ, որ մի բան կստացվի, որ մարդիկ կգան, որ ձեզ կլսեն, որ ձեր արածը կընդունվի, ուստի եթե մենք բոլորս տենց մտածենք, իրականում ոչինչ չի ստացվի, բայց ես ձեզ խնդրում եմ, եւ ես ինքս եմ այդպես, ես հավատում եմ, որ մենք կարող ենք անել, եւ հիմա այսօր այն ինչ որ ձեռնարկեցինք, բարենային առաջին քայլն է, որ Արցախը բարձրաձայնում է, որ ունի բարենային խնդիր, եկեք այդ բարենը հավաքենք, դեղորայքը հավաքենք եւ փորձենք դա անցկացնել։ Եթե մենք դա չենք կարող, ուրեմն մենք շատ անկարող ազգ ենք։ Ես դրան չեմ հավատում, հրաժարվում եմ հավատալ եւ կոչ եմ անում դուք էլ չհավատաք եւ միասին մենք ապացուցենք, որ կարող ենք անել փոքր քայլ, հետո երկրորդ քայլ եւ հետո կարևոր քայլեր։ Այդ քայլերը խիստ անհրաժեշտ են մեր ազգի գոյության համար։ Այսօր կարևոր են Արցախի գոյության համար, վաղը կարևոր են Հայաստանի գոյության համար, մյուս օրը կարևոր են ազգի գոյության համար։ Եկեք չհուսահատվենք եւ չգանգատվենք, որ մի փոքր խումբ այստեղ է հավաքվում, մի փոքր խումբ այնտեղ է հավաքվում։ Դա շատ լավ է, որ խմբեր հավաքվում են։ Միացեք որևէ խմբին եւ փոքր խումբը կդառնա մեծ։ Միջին կդառնա, միջինները ի վերջո կմիանան իրար, կդառնա մեծ, եւ մեծ խմբերը ի վերջո կմիանան, կդառնան ժողովուրդ։ Շուտ ուշ մենք պետք է գիտակցենք, որ հաղթելու ենք միայն այն դեպքում, երբ որ լինենք ժողովուրդ։ Իմ կոչն է եւ հուսով լի կոչն է։ Միացեք այս ծրագրին, միացեք ցանկացած այլ ծրագրի, բայց միացեք, անտարբեր մի եղեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Միքայել։ Ժողովուրդ, մեր բոլորի անունից եկեք դիմենք Նյու Յորքի մեր հայրենակիցներին կոչով, որ իրենք նույնպես սկսեն Պարենի սնդի դեղորայքի հավաքագրում մատ գրասենյակի մոտ, գլխավոր գլխամասի մոտ։ Կոչ անենք նաև մյուս հայոջախներին, որ իրենք նույնպես մատ գրասենյակների դիմաց տարբեր երկրների այս պահի դրությամբ եւ այդ մարդասիրական օգնությունը ամբողջ աշխարհի հայերի կողմից եւ մեր բարեկամ ազգերի կողմից հավաքելով փորձենք ՄԱԿ-ի միջոցով փոխադրել Արցախ։ Սա կարծում եմ մեր մոտ ստացվելու պարագայում Արցախի հետ կապված մեծ խնդիրներ կլուծի։ Համաձայնեք, որ դիմենք բոլորին, որպեսզի հավաքագրեն, ժողովուրդ ջան։ Այս նախաձեռնության այս գործընթացի անվանումը եկեք դնենք Արցախ Food Program։ Դրա մասին արդեն մեր event-ի edge-ի անվանումն է, դրա մասին երևի տեղեկացված եք, աշխարհում կա World Food Program, որտեղ հումանիտար ճգնաժամի մեջ գտնվող երկրներին փորձում են օժանդակել, կամ երկրներին, կամ ինչ-որ հատվածի ժողովուրդներին։ Հետևաբար դա պետք է իրականացվի նաև Արցախի մեր հայրենակիցների համար, հայերի համար։ Հաջորդը խոսքը ցանկանում եմ տրամադրել Հասմիկին։ Հասմիկ ջան, համեցի։ Ժողովուրդ, մեկ է մի բան էլ ասեմ, իրականում մենք ձեր ֆիզիկական օգնության կարիք ունենք, մենք բոլորս չենք հասցնում ամեն ինչ անել, կազմակերպչական հարցերը կիսատ են մնում մեր մոտ, բազմաթիվ փառահեղ գաղափարներ ենք հավաքագրում, բայց մենք չենք կարողանում ֆիզիկապես հասցնել բոլոր գործերը անել։ Խնդրում եմ ձեզ, դիմում եմ ձեզ, որպեսզի կամավորագրվեք մեր աշխատանքներին, մեր պես մեր նման կամավորություն անեք եւ հնարավորինս լավ իրականացնենք մեր աշխատանքները, հնարավորինս լավ իրազեկենք մեր քաղաքացիներին, հնարավորինս արդյունավետ օգտագործենք մեր այո չեղած ռեսուրսները, բայց արդյունավետ օգտագործենք նաև ինքներս մեր էներգիան։ Դրա համար խնդրում եմ, եկեք միացեք, կամավորագրվեք, մեր պես կամավորագրեք, որովհետև մենք ենք կամավորություն անում, որպեսզի մեր գործը լավ կազմակերպենք, մեր բոլորի գործը։
Շնորհակալություն։ Ես Հասմիկն եմ բացի նախաձեռնությունից, մի քանի տեղեկություն արդեն արված աշխատանքներից կտամ եւ մի քանի տեղեկություն արվելիք աշխատանքներից։ Նարեկը խոսեց կամավորագրվելու մասին, ես էլ միանում եմ խնդրանքին։ Եկեք մենք արդեն գրանցել ենք 30-ից ավելի կամավորներ, եկեք ծափահարենք այդ մարդկանց, ովքեր արդեն պատրաստակամ են իրենց ջանքերը ներդնել, իրենց ժամանակը ներդնել այս գործընթացում։ Ուզում եմ տեղեկացնել, որ առաջիկայում այսօր վաղը մենք կկապվենք ձեզ հետ եւ արդեն ձեր ընտրած համապատասխան աշխատանքային խմբի աշխատանքներին ձեզ կծանոթացնենք։ Մի քանի աշխատանքային խմբեր ենք մենք առանձնացրել, որոնց համակարգումը կատարում ենք։ Ես կարդամ աշխատանքային խմբերը եւ խնդրեմ ձեզ ընթացքում, ովքեր որ կցանկանան միանալ այստեղ, ես կլինեմ այստեղ այս հերթի կձեռքից եւ ձեզ կներկայացնեմ ու ցանկության դեպքում որևէ աշխատանքային խմբում ձեզ կարող եք տեսնել։ Ուրեմն միջոցառումների համակարգման խումբը զբաղվում է երթերի, պիկետների, հանրահավաքների եւ այլ միջոցառումների կազմակերպմամբ, հաջորդը սննդի հավաքագրմամբ, դասավորելով եւ այլ աշխատանքներով զբաղվող աշխատանքային խումբն է։ Մյուսը իրավական հարցերով զբաղվող աշխատանքային խումբն է։ Մեզ շատ պետք են իրավաբան, ընկերներ, ծանոթներ, մասնագետներ եւ ոչ միայն իրավաբան, քաղաքագետներ, միջազգայնագետներ, ովքեր կուղորդեն մեզ մեր շեշտադրումները, հատկապես միջազգային հանրությանը ճիշտ ուղելու մեջ։ Մշակութային միջոցառումն ենք նախատեսում այսօր վահեն, հուսով եմ չի գալի։ Մշակութային միջոցառում ունենք, կարող եք ներգրավել, եթե մշակութային գործիչ եք կամ մշակութաբան եք կամ մշակութով հետաքրքրվող անձնավորություն։ Արտիստները հանուն Արցախի մշակութային միջոցառման անվանումն է, որի մասին մենք ձեզ կտեղեկացնենք։ Լրագրողների հետ կապը մեզ շատ կարևոր է, որի համար ևս անհրաժեշտ է աշխատանքային խումբ։ լրագրող մեր ընկերներին խնդրում եմ ներգրավել այս աշխատանքներում։ Քաղաքացիական հետ աշխատանքները, դե մենք էլ դրանց ներկայացուցիչներ ենք, եւ հասարակական կազմակերպությունների հետ աշխատանքներում կարող եք ներգրավել այդ աշխատանքային խումբը ևս կա։ Մենք նաև մի քանի այլ համայնքների հետ ենք սկսել աշխատանք, երիտասարդների եւ ուսանողների հետ, կանանց հետ եւ երեխաների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կառույցների հետ։ Ուզում եմ այսօր ողջունել բոլոր նախաձեռնություններին, մարդկանց, իմ ընկերներին, անհատներին, կազմակերպություններին, ովքեր արդեն զանգահարում են եւ հարցում են, թե ինչպես կարող են միանալ, ինչ ձևով, ֆիզիկապես, թե ոչ ֆիզիկապես, այլ աշխատանքային խմբերի մեջ։ Հատկապես մարզային հասարակական կազմակերպություններին երեք ես իմ խոսքում խնդրեցի նրանց անտարբեր չլինել եւ միասին աշխատանքներ սկսել։ Այսօր ես արդեն ստանում եմ զանգեր տարբեր մարզերից։ Եկեք ծափահարենք մեր ընկերներին, ովքեր պատրաստակամ են մարզերում եւս միանալ այս աշխատանքներին։ Շնորհակալություն։ Շուտով կկապվենք ձեզ հետ հետագա աշխատանքների համար, շատ չի երկարացնեմ, արդեն խոսել եմ։ Շնորհակալություն նաև կանայք հանուն Արցախի նախաձեռնության անդամներին, նրանցից 2-3-ը այսօր էլի շարունակում են հացադուլը Մակի գրասենյակի մոտ, ցեք զուգահեռաբար սնունդ է հավաքվում եւ դիմացը նստած են մարդիկ, ովքեր Արցախում կանանց եւ ընդհանրապես մարդկանց իրավունքների պաշտպանության համար հացադուլի են նստած։ Շնորհակալ եմ, շարունակական է լինելու հաճելի երթ։ Ցանկանում են, որ որոշակի աշխատանք իրականացնենք, թեկուզ հենց այստեղ բոլորդ ունեք սմարթֆոններ, խնդրում եմ բոլորդ նկարեք այս լավ պահը եւ կիսվեք ձեր պատերին նշելով բացում եւ Արցախի կողքին, որպեսզի տարածվի, մարդիկ ներգրավեն, դիմեք ձեր ընկերներին, թե գարեք ձեր ընկերներին, չգիտեմ որ սոցիալական ցանցում կաք, բայց անպայման այդ իրականացրեք, որպեսզի մարդիկ տեղեկանան այս գործընթացի մասին։ Չնայած մեր իրականացրած արդեն իսկ քայլերի հետևանքն է, որ մեր լրատվամիջոցները հարգելի միանում են եւ սկսում են լուսաբանել, եւ նաեւ դա ձեր շնորհքն է, որ շատ մարդ է հավաքվում, բոլորը սիրում են շատ յուզերներ, բոլորը սիրում են շատ դիտումներ, հետևաբար մենք
ապահովում ենք դա մեր սիրելի ու հարգելի լրագրողներին, իսկ իրենք ապահովում են մեզ մեր գործողությունների տարածումը։ Սա փոխադարձ կապ է, եւ ինչպես Հասմիկը ասեց արդեն, Թարոշչական աշխատանքային խմբին հարկավոր են նաև լրագրողներ բանիմաց, որոնց աշխատանքը մեր գործունեության հետ համատեղ բավականին մեծ նպաստ կբերի եւ ջանք կբերի մեր ընդհանուր աշխատանքին։ Եվ ևս մեկ աշխատանք, որ ցանկանամ իրականացնենք այս պահից սկսած, մտածել է պետք, դա մեր լոզունգներին է վերաբերվում։ Մենք դեռևս չունենք սենց ասած սահմանված լոզունգներ մեր մեր կողմից իրականացվող արշավի համար կամ նախաձեռնության համար, բայց ունենք անվանում, օրինակ բացում, որը միգուցե դառնա նաև լոզունգ, եթե ունեք առաջարկներ, դրանք բացում խմբում գրեք, որը Facebook-յան խումբ է, կարծում եմ բոլորը տեղյակ եք այդ խմբի համար, լոզունգները, որոնք որ կոչ կդառնան, որոնք որ մենք կգոչենք, որպեսի երթի ժամանակ կհնչեն, որպեսի մեր քաղաքացիները հասկանան, թե մենք ինչի մասին ենք եւ ինչ ենք անում։ Մեր լոզունգներից մեկը կարա լինի նաեւ Արցախի կողքին, չգիտեմ ոնց կհնչի դա բղավելուց, բայց միգուցե ավելի լավ տարբերակներ դուք առաջարկեք մեզ, խնդրում եմ, եթե կան հիմա էլ առաջարկներ, մոտեցեք, ասեք, փոխանցենք կամ հենց ինքներդ են ներկայացրեք, եթե չէ առնվազն Facebook-ի խմբի մեջ դրա մասին գրեք, կարող ենք այնտեղ որևէ մեկը դել հենց փոստը սարքի, այդ դրա ներքո անպայման կարծում եմ կլինեն կոմենտները ձեր։ Այս պահին ցանկանում եմ խոսքը փոխանցել Անդրանիկին։ Բարի երեկո բոլորին, ես Անդրանիկն եմ, ներկայացնեմ Բաշխում նախաձեռնությունը, իդեպ Արցախից, Ճարտար համայնքից, ինչ եմ ուզում ասել, նախ եւ առաջ մեր եղբայրներին, ովքեր մենք հիմա Արցախում, քույրերին, մեր հայրենակիցներին, ովքեր հրապարակում են, պայքար են մղում, ուզում եմ հորդորել, որ չվահատվեն, մենք իրենց հետ ենք։ Երկրորդ հորդորս այստեղ գտնվող արցախցիներին է, կընտրանք, ուզեք միանան մեր շարժումին, այո, արդեն շարժում է, քանի որ տեսնում եմ գրեթե 500 հոգի մարդ ենք հավաքվել, ես անկեղծ սպասում եմ իմ բարեկամներին առաջին հերթին, ընդհանուր արցախցիներին, կարևոր չի, միանանք, եւ կարծում եմ, ոչ թե կարծում եմ, այլ համոզված եմ, այս գործում հաջողելու ենք, միանշանակ, դեպի առաջ։ Շնորհակալություն։ Իհարկե շատ կարևոր է, որ հեղահանված արցախցիները եւ Հայաստանում բնակվող արցախցիները, մեր հայերը, նույնպես միանան այս գործընթացը, որովհետև մենք անջատ չենք ոչ մի կերպ, եւ բոլորս ցանկանում ենք, որ բացվի ճանապարհը կամ միջանցքը, եւ ցանկանում ենք, որ այն որային մշտական գործի անխափան եւ անվտանգ մարդկանց եւ բեռների բեռնափոխադրման համար։ Մի բան ևս ցանկանում եմ ասել, որ պարբերաբար մեր մտքերը եւ գաղափարները կրկնվելու են, դրանից որևէ կաշկանդվածություն կամ հոգնածություն կարող է առաջացնել ձեր մոտ դա, որովհետեւ նոր մարդիկ են գալիս եւ ասելիքը շատ կարճ է իրականում, երկար բարակ պատմելու մեր պատմությունը կարծում եմ պատմելու կարիք չկա այստեղից, բայց դրա համար նաև կրկնվելու է, լրագրողներն են նոր գալիս, նոր քաղաքացիներ են լսում, հիմնական մտքերից ենք այստեղ խոսում, հիմնական նպատակներից ենք խոսում, խնդրում եմ դրան մի փոքր հանդուրժեք, որովհետև միգուցե ինչ-որ խնդիր առաջանա ձեր մոտ, որ անդադ նույն բանն ենք ասում, դե հավաքում ենք, նույն բանն ենք խոսում, բայց սա գործընթացի մի մասն է կազմում,
Եվ եւս մի հատ էլ աշխատանքային մեր գործից երկու բառ ասեմ։ Այսօր կամավորները են մեզ անհրաժեշտ, որ կմնան միավորված ազգերի կազմակերպության գրասենյակի մոտ, ես ինքս մնալու եմ այնտեղ, գիշերելու եմ այնտեղ, խնդրում եմ, եթե կան կամավորներ, ապա արձագանքեք, եկեք միասին այնտեղ մնանք եւ հավաքագրված պարենը հսկողություն անենք ոնցոր։ Հիմա այժմ խոսքը ցանկանում եմ փոխանցել Ապմանը։ Ես քաղաքացի Արման Վարդանյան, ես մի քանի հիշեցնում ու պարզաբանում ներկայացնեմ, որովհետև այդ հարցերը նաև հնչում են, այդ հարցադրումները նաև օթում են կախված մեր նպատակի մասին։ Մեր նպատակը շատ պարզ է, մեր նպատակն է, որպեսզի մեզ հաջողվի ՄԱԿ-ի որոշի ներքո Արցախ պարենամթերքով շարասին մտցնել։ Մենք վերաբերա ենք աշխատում, մեր մոտ հիմա ընթանում է գործընթացը պարենամթերքի հավաքման, ինքը քաղաքացիական նախաձեռնություն է, կարող են բոլորը միանալ, բոլորը մասնակցել բացման պրոցեսին, բացումը, ինքը զուտ միայն մարդասիրական գործողություն չէ, նաև այո, դա քաղաքական նշանակություն ունեցող գործողություն է։ Մեր նպատակն է ՄԱԿ-ի կողմի, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմի սուբյեկտ ճանաչված Լաչինի միջանցքը բերել ուր գործառության մեջ, դնել գործառության մեջ։ Մեր նպատակն է ՄԱԿ-ի դատարանի կողմից կայացված որոշումը ու կապարտացել։ Այո, մենք քաղաքացիներով կարող ենք ճնշում գործադրել, որպեսզի այն, ինչ իրենք հարզը առել են, կատարեն։ Կախված հարցերի վերաբերյալ, քաղաքացիական շարժումը, որ սկսել ենք, ակնկալում ենք, որ ինքը լինի մասշտաբայնությունը նրան հասցնենք, որպեսզի միջազգային մամուլը անդրադառնա մի, այսպես ասած, պարադոքսալ երևույթի, որ քաղաքացիները պահանջում են ՄԱԿ-ի պարենային անվտանգության ճգնաժամային իրավիճակներում, ՄԱԿ-ի պարենային անվտանգության ծրագրին պարեն հասցնել ճգնաժամի մեջ գտնվող առածք։ Սա իրենց տրամաբանության մեջ ամբողջությամբ տեղավորվում է, այսինքն մեր նպատակն է, որ միջազգային մամուլը խոսի նրա մասին, որ քաղաքացիները ճնշում են գործադրում, պարտադրում են ՄԱԿ-ին, որպեսզի նա կատարի իր համար առաջի դրույթներից մեկը, հա, կատարի մարդու իրավունքների հիմնարար արժեքներից կարևորագույնը, որի վրա հիմնված է ամբողջ ՄԱԿ-ը, դա կյանքի սովի չմատնելու իրավունքն է։ Քաղաքացիական նախաձեռնությունը ինքը վերկուսակցական է, մեզ նախաձեռնության շրջանակներում կարող են համախմբել բոլորը, մեզ շատ անհրաժեշտ է համերաշխության մտնելով, որպեսզի այն կարողանանք իրականացնել։ Որևիցե պտակավորում, որևիցե հայախոսություն, որևիցե անգամ գաղափարական համաձայնություն այս համերաշխության շրջանակներում, այս ծրագրի շրջանակներում քննարկման ենթակա չի, ստեղ կա կոնկրետ խնդիր, բոլորս աշխատում ենք այդ խնդրի ուղղությամբ։ Այնպես որ նախաձեռնությունը բաց է, կարող են բոլորը միանալ առանց որևիցե ինչ-որ կոմպլեքսների։ Որևիցե ուսման է, հետագայում նորից տեսենք, մանրամասն տեսենք։ Այս բոլորը, որ մեր ձայնը բարձրացնենք այնքան, որ միջազգային հարությունը, միջազգայինը ուշադրություն դարձնի մեր սկսած, այսինքն մեր շարունակական իրականացվող գործընթացի վրա, եւ մեր խոսքը, որ այստեղից կհնչի Արցախի հումանիտար օգնությունը պետք, մեր խոսքը այստեղից կհնչի, որ Լաչինի միջանցքը կամ Բերձորի միջանցքը բացել է պետք, եւ հումանիտար աղետը
վերացնել է պետք, ինչպես նաև անժամկետ բաց պետք է լինի եւ ազատ անկաշկանդ մարդիկ եւ բերները պետք է փոխադրվեն Հայաստանից Արցախ, Արցախից Հայաստան եւ աշխարհ, շատ կարեւոր կլինի, որովհետեւ դա ազդեցություն կունենա այդ գործերի վրա, որը տեղի ունենում, դրա համար նաեւ ինչպես նաեւ ցանկանում եմ հիմա կանչել խոսալու սեգան համաձայն։ Բարի ես բոլորին, ես Էդան եմ Գրիգորյան, ողջունում եմ բոլորիդ, շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք, մենք արդեն որերորդ օրն ենք հավաքվում, հինգերորդ օրն ենք հավաքվում ենք եւ իսկապես մեծապես ավելացել եմ ասակիցների թիվը, երեք ես խնդրել էի, որ յուրաքանչյուրը 5 հոգու բերի իր հետ եւ կարծում եմ կատարել եք իմ խնդրանքը, այսօր էլ խնդրում եմ վաղը եւս 5 հոգու բերեք ձեզ հետ եւ տեսնեք, ինչպես Արաք աջի այն մարդկանց թիվը, ովքեր արդեն իսկ վստահ են, մտահոգ են և խնդիրի լուծումներ են խնդրում, սակայն հարթակ չեն գտնում և հրավիրում ենք բոլորին այստեղ միասին խոսալու, միասին լուծումներ խնդրելու և մեր ուժերը համադրելու։ Այստեղ մենք այսօր ունենք նաև մասնակիցների մեջ ընթացիկ այլ նախաձեռնությունների, այլ խմբերի ներկայացուցիչներ և սա անսահման կարևոր, սա ամենակարևորն է, որ բոլոր մարդիկ, ովքեր տեսնում են լուծումներ, միասին լինենք և այն ակցիաները, որոնք իրարից անկախ են հայտարարվում, դա շատ ողջունելի է և պիտի կարողանանք միասին լինել այդ ակցիաներին, համալրել միմյանց շարքերը և այս հարթակը օգտագործել բոլորին լսելու, բոլորի հետ մտքեր փոխանակելու և լուծումներ գտնելու համար, այդ թվում կապը պահելու Արցախի հետ, Արցախի նախաձեռնության երիտասարդների հետ և Սփյուռքի հետ միանշանակ։ Մի փոքրիկ նաև այսպես մտահոգություն հնչեց, ես ասեցի, որ իմ աշխենի անդրադառնամ, բայց մի քանի բառով կանդրադառնամ, մտահոգություն հնչեց, որ պատգամավորները գնում են Արցախ, ինչպեսի անպատասխանատու կեցած, ճիշտ ասած ես դրան դրական եմ նայում, որովհետև որքան քիչ լինել քաղաքական գործիչները այս վաղին այս անկախելու ընթացքում, այնքան կարող կարող ուժերը իսկապես մտահոգանքեն մտահոգ մարդիկ կհամախմբեն և չեն լինի այն տարբերությունները տեքստերի, որոնք ուրիշ լինում են քաղաքական գործիչների պատկայում։ Եվ տեսա չի նշանակում, որ մեր հայացքի մասացի իսկ քաղաքական գործիչները չեն կարող այսպես լինել, դա չի նշանակում, բայց ես կարծում եմ, որ սա շատ է ավելի ձեր վատ իմաստով իրական վատ պետք է ընդհանեն, բայց բացակայությունը քաղաքական գործիչների այս բանի լավ ավելի է, որպեսզի անկեղծ կարդալ ասի ուժերը միավորվեն և չլինեն այլ օրակարգեր և ենթադեցվեր այդ խոսում և այդ գործում։ Խոսեցի միջազգային լսարանի հետ խոսելու մասին, երեք այսօր Վահեն ընդերցեց, ուրեմն ՄԱԿ-ի ցեղասպանության պատրաստման և դատապարտման կոնվենցիայի մի քանի բռիճներ, որոնք լիովին կիրառելի է այն ամենի ժամանակներում, ինչ իրականացնում է հարիենի ռեժիմը արցախահայության նկատմամբ։ Ես հիմա կխոսեմ դրան ամբիերեն և կասեմ, թե ինչ եմ ուզում։ Armenians of Artsakh, of the Republic of Artsakh, are facing a threat of a genocide due to the genocidal actions of the dictator Aliyev. I'm going to read out some of the articles of the Convention on the Prevention and Punishment of the Crime of Genocide. And all these articles are unfortunately applicable to everything that is happening in and around the border of Artsakh today. Article 1. The conflict parties confirm that genocide, whether committed in time of peace or in time of war, is a crime under international law, which they undertake to prevent and to punish. Article 2. In the present convention, genocide means any of the following acts committed with intent to destroy, in whole or in part, a national, ethnic, racial or religious group. As such, killing members of the group, causing serious bodily or mental harm to members of the group, deliberately inflicting on the group conditions of life calculated to bring about its physical destruction in whole or in part, imposing measures intended to prevent births within the group, forcibly transferring children of the group to another group.
The World Food Programme arată să-și
որպեսի դրսի միջազգային լսարանին, ռեկտորատներին, դոկտոր պրոֆեսորներին իմաց տանք մեր մասին եւ ասենք, որ գիտեք, այստեղ կան մարդիկ, այստեղ կա այսպիսի մի լավ մարդկանց հայրենիք, որը ունի օգնության կարիք, այս մարդիկ չեն կարողանում զարգացնել իրենց կյանքը, զարգացնել այն ամեն ինչը, ինչը որ իրականում ես աշխարհում պիտի զարգանա, իսկ աշխարհը մի տված է բոլորի, ես ինչ աչքս բացել եմ, մարդու իրավունքներ, աշխարհի զարգացում եւ այլն եւ այլն, երբ պիտի այդ ամեն ինչը լինի, ոնց պիտի լինի, որ Ավստրալիայում մարդկանց ամենաշատ հուզող խնդիրը այն է, որ կոկորդիլոս կամ չգիտեմ ոտ չհանդիպեն, իսկ մենք այստեղ այսքան խնդիրներ ունենք. Միգուցե եւ ասենք անարդար է կամ ինչի համար են այս համեմատությունները, բայց պիտի ցույց տանք, որ այսքան խնդիրներով հանդերձ մենք միևնույն է շարժվում ենք առաջ, մեր երեխեքը միևնույն է շարունակում են սովորել, Արցախի երեխաները չունենալով լույս, օրը 18 անգամ իրենց էլեկտրականության խոչընդոտված աշխատանքով հանդերձ, ունենալով 1-2 ժամ ինտերնետ, ոչ թե մտնենք TikTok թերթենք կամ Facebook թերթենք կամ ինչ-որ խաղանք, այլ այդ ժամանակահատվածը տրամադրում են իրենց ուսմանը, այդ ժամանակահատվածը տրամադրում են իրենց կրթությանը, որպեսզի հետագայում նպաստեն իրենց երկրի, մեր բոլորի հայրենիքի զարգացմանը։ Առնվազն է տերեփեթը հիմա արժանի են ծափահարությունների եւ ողջույնների։
վերջում, քանի որ այսքան խոսեցինք նրանից, որ պիտի կարողանանք միասնական աշխատել եւ դա իրականում մեր ձեռքերում է, կարաչարկեմ հիմա, որպիսի բոլորով իջնենք մեր մյուս, այսպես ասած, կետը, որը միավորված ազգերի կազմակերպության շենքի դիմաց է հիմա, եւ այնտեղ հավաքվում է The World Food Programme-ի պարենը, որպիսի դիմենք իրենց. Հիմա այստեղ կանգնածներով փորձենք այստեղից ազդակցույց տալ եւ նաեւ շարժվենք այնտեղ, եւ նաեւ հիշեցնեմ, որ մենք այնտեղ լինելու ենք ամեն օր, եւ եթե ես շատ լավ հասկանում եմ, որ այսօր աշխատանքային օր էր, աշխատանքային օր առավոտյան ժամ էր դրված, սկիզբը մեկնարկը, եւ ոչ բոլորն են հասցրել այնտեղ գալ, ես բնականաբար դա բոլորս հասկանում ենք, դուք կարող եք գալ ցանկացած ժամի, երբ ունենաք դրա հնարավորությունը, Պարենի դեհորայքի եւ անհրաժեշտ պարագաների ցանկը կարող եք գտնել մեր բոլոր էջերում, Facebook-յան, Instagram-յան, Ես այնտեղից հասցե։ Այո։ Բացում opening, շատ լավ հիշողություններ ապրեք։ Բացում opening-ը գրում եւ գտնում եք մեր էջը։ Շնորհակալություն։ Եթե հարցեր ունենաք, կարող եք մոտենալ, ես ավելի դերս հրապարակ մոտենակի չետո կզրուցենք, հասնել կտերեք ասենք։ Շնորհակալություն։ Մենք եկեք շարունակենք մեր միջոցառումը։ Երբ շարժվենք բոլորս միասին դեպի միավորված ազգերի կազմակերպության գրասենյակի մոտ եւ այնտեղ հավաքված մեր հայրենակիցներին նույնպես զորակցենք, այնտեղ նույնպես մեր ձայնը բարձրացնենք եւ նաեւ քննարկումներ իրականացնենք ավելի մտերիմ, ավելի անմիջական ձևով։ Շարժվեցինք, ժողովուրդ ջան։ Երևս լազումներ չկան, ոնց որ հասկացա, բայց կամ մեր էջերի միջոցով ուղարկեք ձեր կարծիքները, ձեր առաջարկները, որպեսզի դրանք դարձնենք մեր շարժման լազում։ Բացեք Արցախի ճանապարհը։
Ora. Ora yes. Ora yes. Ելնելով ինչ ուղի։ Մտարում եմ ռեստորանի հանը ելելու։ Մենք ուղևորում ենք դեպի միավորված ազգերի կազմակերպության գրավ
գրասենյակ։ Այնտեղ հավաքագրում ենք հումանիտար պահին տեղափոխելու համար Արցախ։ Միմելու ենք մեր գրասենյակի, որպեսզի դա իրենք իրականացնեն։ Խնդրում ենք ձեզ, միացեք մեր երթին, դիմում ենք ձեզ, միացեք մեր երթին, որպեսզի հավաքագրենք հումանիտար բեռներ մեր Արցախի հայրենակիցների համար և միանալով ազգերի կազմակերպությանը դիմեինք, որպեսզի տեղափոխեն բեռները Հայաստանից դեպի Արցախ։ Արցախ, քեզ հետ ենք! Բացում! Այսինքն դու եկու տեղով ո՞նց ես տալու մի բան չէ՞ Արցախ քեզ հետ ենք Հարգելի քաղաքացիներ միացեք մեր երթին մենք ուղևորվում ենք դեպի ՄԱԿ գրասենյակ այնտեղ հավաքագրում ենք հումանիտար բեռներ տեղափոխելու համար Արցախ մենք այստեղ կարող ենք իրականացնել մեծ փոփոխություն մենք բոլորս չանք ենք պետք է դնենք որպեսզի Հայաստանի միայն հումանիտար բեռները գնան դեպի Արցախ Արցախ քեզ հետ ենք Հարգելի քաղաքացիներ միացեք մեր երթին մենք ուղևորվում ենք դեպի ՄԱԿ գրասենյակ այնտեղ իրականացնում ենք հումանիտար պարենի հավաքագրում միացեք ձեր հետ բերելով պարեն որոգոր փոխանցելու ենք ՄԱԿ-ի որպեսի տեղափոխեն դեպի Արցախ դրա կարիք ունի Արցախը դրա կարիք ունեն մեր հայրենակիցները որոնք բնակվում են Արցախում Արցախ քեզ հետ ենք գործունեություն են։ Մենք ինքներս կարող ենք որոշումներ կայացնել և
հասնել մեր նպատակներին։ Արցախ, քեզ հետ ենք։ Արցախ, քեզ հետ ենք։ Հումանիտար ապրանքներ մեր հայրենակիցների, Արցախի հայրենակիցների համար։ Միացեք, բերեք ձեր կողմից պարենը, որպեսի մաքի միջոցով զոհացեք Հայաստանի դեպի Արցախ պարենը։ Մենք մերժում ենք Ադրբեջանի առաջարկները։ Արցախ, քեզ հետ ենք։ Արցախ, քեզ հետ ենք։ Հումանիտար տարեն մեր հայրենակիցների համար և ՄԱԿ-ի միջոցով փորձենք փոխադրել դեպի Արցախ։ Մենք մերժում ենք Ադրբեջանին, Ադրբեջանի բոլոր առաջարկները, քանի որ նրանք ձեռք բանական քաղաքականություն են իրականացնում։ Մենք ինքներս կարող ենք և ազատորեն որոշել և փոխադրել և օգտվել մեր ազատություններից և բոլոր ուղարկել մեր հայրենակիցներին։ Հայաստանը քայտան անենք դա։
Հանդես ոչի այն Bazu!
Այնտեղ հավաքագրում ենք հումանիտար բեռներ։ Բեռները ՄԱԿ-ի միջոցով փոխանցելու ենք Արցախի մեր հարազատներին, մեր բարեկամներին։ Միացեք, բերելով ձեզ հետ տարել, բերելով ձեզ հետ դեղամիջոցներ, Արցախի մեր հարգելի քաղաքացիներ, միացեք մեր հյուրդին, մենք ուղևորվում ենք Մարտ Գրասենյակ, այնտեղ հավաքագրելու հումանիտար օգնություն Արցախի մեր հայրենակիցների համար։ Մենք մերժում ենք Ադրբեջանի ձեղասպան քաղաքականությունը, մենք իրականացնում ենք հումանիտար դերերի հավաքագրումը և Մարտի միջոցով փոխանցելու ենք Արցախի։ Միացեք մեր հյուրդին, Արցախ, ես հետ եմ!
Մեր իրականացած երթը, հավաքը, բավականին մեծ ազդեցություն է ունենալու, դրա գնահատականը վաղը կտեսնենք, վաղը ազատության հրապարակում և այստեղ հավաքների պարենի տեսքով, դա բոլորիս ճանքերի գնահատականն է, բայց այդ գնահատականից բացի մենք պետք է մեր աշխատանքը լավ կատարենք, դրա համար մեզ պետք է հիշել, որ դիմելու ենք մեր ընկերներին, գործընկերներին, հարազատներին, բարեկամներին, որպեսի նրանք նույնպես մասնակից դառնան այս գործընթացին, դիմելու ենք նրանց, որպեսի իրենց միջոցները չխնայեն և հավաքագրեն ապրանքները, հիշում ենք մեր չելենջը, տան առևտուր Արցախի համար, Իվարկյան տեղս փոխեմ։ Ապեր, հետ, այստեղ էլի ապեր։ Իվարկյան ավելի տեսանելի լինելու համար, դեք։ Այսօրվա մեր էներգետիկան փոխանցում ենք մեր հարազատներին, մեր բոլոր հայրենակիցներին, թե Հայաստանում ապրող, թե Սփյուռքում ապրող։ Մեր կողմից իրականացվող նախաձեռնությունը պետք է վերածենք շարժման շարունակության, որը սկսել է Արցախից, Արցախի համազգային շարժումից, մենք այստեղ այդ շարժումը ձևավորում ենք համատեղ, որին մասնակցելու է նաև Սփյուռքի մեր հայրենակիցների կողմից իրականացվող շարժումը։ Եվ այդ եռամիասնությունը բնականաբար ունենալու է իր արդյունքը, վստահ ենք չէ, որ ունենալու է արդյունք, երբ որ հայերը միանում են իրար, հայերը մի նպատակ են ունենում, նրանք մենք հաջողում ենք, վստահ ենք չէ, ժողովուրդ, Արցախ քեզ հետ ենք, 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 Երս մեկ անգամ դիմում եմ Նյու Յորքի մեր հայրենակիցներին, մեր բոլորի անունից, խնդրում ենք, ՄԱԿ-ի գլխամասի դիմաց իրականացրեք Պարենի հավաքագրում ի պաշտպանություն Արցախի և հայերի, ի պաշտպանություն մեր հայրենակիցների, որոնք գտնվում են 7 ամսից ավել շրջապակման մեջ և այսօր կանգնած են հումանիտար աղետի առաջ։ Դիմում եմ ձեզ, որպեսի օր առաջ սկսեք այդ գործընթացը և ոտքի անեք հայ օջախների մյուս մասնակիցներին, մյուս անդամներին, ոտքի անեք և այս գործընթացը դառնա աշխարհով մեկ, հայի ձայնը պետք է լսելի լինի և բոլորը հիսատակ կանգնեն, թե բարեկամները, թե այսպես այնպես պատահողները, բոլորը սատակ կանգնեն հայերին։ Մենք չպետք է թողնենք, որ այդ ցեղասպան քաղաքականությունը Ալիևի կողմից իրականացվող շարունակվի, նրա կողմից իրականացվող քաղաքականությունը պետք է գահավիժվի, դա հակամարտկային է, դա պատերազմական է, դա ցեղասպան է, որը պետք է օր առաջ կանգնեցնել։ Մենք մեր միջոցներով պետք է այստեղ հավաքագրենք Պարեն, որից հետո դիմելու ենք ՄԱԿ գրասենյակին և ներկայացնելու ենք, որպեսի հնարավորություն ընձեռնեն տեղափոխելու մեր հավաքագրած
պարենը, մարդասիրական պարենը դեպի Արցախ։ Արցախը, ինչպես նաև հայությունը, մերժում է Ալիևի առաջարկը, որ ինքը հումանիտար օգնություն է ցանկանում տալ։ Ինքը մեզ չի կարող որևէ լավ բան տալ։ Ինքը արդեն մեզանից խլել է բազմաթիվ կյանքեր, առողջություն, կյանք, հող։ Նա դրա համար պատասխան է տալու, նա միանշանակ դրա համար պատասխան է տալու։ Մենք ինքներս կարող ենք մեր ապրանքները հավաքագրել և ազատով են ձերբերել այնտեղից, որտեղից ցանկանում են։ Նույնը կարող են անել մեր Արցախի հայրենակիցները, նրանք այդ իրավունքը վաստակել են։ Ժողովրդս, ելույթները հիմա կողքի եմ դնում և խնդրում եմ հնարավորինս անմիջական զրուցենք իրար հետ։ Խնդրում եմ, եթե ունեք կարծիքներ ասելու, ռեգլամենտով երկու խոսքով ասեք ձեր կարծիքները, կիսվեք մեր հետ գաղափարներով, ինչպես անենք, որ այստեղ շատանա պարենը, որը դիմելու ենք ՄԱԿ-ին տեղափոխելու նպատակով։ Եթե ունեք գաղափարներ, եկեք կիսվեք։ Եթե չէ, ապա եկեք քննարկենք, ուղղակի քննարկենք, այս ամեն ինչը անջատենք ու քննարկենք։ Ողջունում եմ բոլորին։ Ժողովուրդ ջան, այսօր ձեր ստեղ գտնվելը արդեն մի մեծ քայլ է։ Վաղը պետք է ստեղ լինեն հինգապատիկ ավել մարդիկ, մյուս օրը էլ ավել մարդիկ, պարենը պետք է մենակ գնալով շատանը։ Այն կազմակերպությունը, որի առաջ մենք բոլորս այսօր հավաքվել ենք, աշխարհի բոլոր ծերերում անկախ ճգնաժամի սրությունից ու կոնֆլիկտի լրջությունից ցանկացած պարագայում իրականացնում է բազմաթիվ միսիաներ։ Առաջին հերթին մարդասիրական միսիաներ։ Այն, որ Արցախում այսօր մարդասիրական պարենային ճգնաժամ է, այլևս անժխտելիության ժանրից է։ Մենք բոլորս դա գիտակցում ենք, մենք դա գիտենք, և վաղը լինելու է ավելի վատ, մյուս օրը ավելի վատ, ու այդպես շարունակ։ Փաստացի այսօր ադրբեջանական կառավարությունը, այդ բռնատիրական երկիրը մեր հայրենակիցներին ճնշում է ամենաանմարդկային տարբերակներից մեկով, մատնելով իրենց սովի։ Բնականաբար այս ճանապարհին մենք պետք է մեր հայրենակիցների համար ամենը անենք, որպեսզի ստեղծենք իրենց ալտերնատիվ տարբերակ, այլընտրանք։ Մեր հայրենակիցները պետք է ունենան նույն բոլոր իրավունքները և օգտվեն այն բոլոր իրավունքներից, որից օգտվում են ԱՄՆ-ում, Ֆրանսիայում, ցանկացած այլ աշխարհի ծերում։ Մեծ խնդրանք է բոլորի վաղը մտնել ձեր գործից տան ճանապարհին, մտնել առևտուր անելու, ինչպես որ ձեզ տնից որոշակի ցուցակով դիմում են և ասում են սա կբերես, նա կբերես, քանի որ Արցախը մեր բոլորի տունն է, ընդունելով այդ միտքը, մի տան առևտուր եք անում և բերում թողնում եք այստեղ։ Սա ոչ միայն, սա հատկանշական ու շատ կարևոր քայլ է, քանի որ այս կազմակերպությունը զբաղվում է նման տեսակ գործերով և փաստացի հենց այսօր այստեղ հավաքագրվում է պարեն, որը իրենք ստիպված և մեր պահանջի ներքո պետք է տեղափոխեն Արցախ։ Ապահովելով ամբողջ մոնիտորինգային ճերմակությունը, իրենք թող ինքները համոզվեն, որ այստեղ բացի մթերքից,
մարդասիրական օգնությունից որևէ այլ պարագա չկա։ Իսկ դա նաև այն կետն է, որի վրա մեր հակառակորդը, այդ բռնապետական պետությունը փորձում է իր դիվիդենդները քաղել եւ պնդումներ է անում, իբր թե Հայաստանի Հանրապետությունից Արցախ տեղափոխվում է ռազմամթերք եւ նման այլ բաներ։ Մեծ խնդրանք է բոլորիդ, դիմեք ձեր ընկերներին, դիմեք ձեր գործընկերներին։ Այո, խնդիրը շատ մեծ է, շատ խորն է, շատերը կպնդեն, որ այսպես չի լուծվի, ավելի լուրջ քայլեր են պետք, ավելի մեծ քայլեր են պետք, չեմ վիճում, բազմաթիվ քայլեր են պետք, բայց մարդասիրական ուղին պետք է գործի, ու պետք է գործի այսօր։ Ինչ տարբերություն կա Սուդանի եւ Արցախի միջեւ։ Կարծում եմ, որևէ տարբերություն չկա։ Եվ մենք պետք է հասկանանք այս տեսակ մարմիններին, որ այդ տարբերությունը, եթե իրենք ինչ որտեղ իրենց մտքում դրել են եւ գծել են, պետք է վերացնեն եւ վաղը հնարավորինս շուտ այս մարդասիրական օգնությունը հասցնեն իրական ճգնաժամի գոտի։ Մնացյալ լուրջ հարցերը, որոնց շուրջ շատերը ձեզ կարարկեն եւ կասեն տենց պետք չէ անել, այդ լուրջ հարցերի լուծումները կարող է լինել միայն մի պարագայում, երբ Արցախի հայությունը կօգտվի բոլոր մարդու իրավունքներից, որից կարող է օգտվել ցանկացած մարդ աշխարհի ցանկացած ծերում։ Երևի այսքան է։ Շնորհակալություն բոլորին, որ եկել են։ Սա մեր աղջիկը խոսի, ես ցուցակը տեղեցնեմ։ Շնորհակալություն, ես ուղղակի ուզում եի նախ շնորհակալություն, որ մենք եւ տեսնում ենք շատ ոգևորիչ է, որ անընդհատ ավելանում են մարդիկ։ Շնորհակալություն ձեր բոլորին, որ ձեր ջանքերը ժամանակը տրամադրել եք մեր հայրենակիցների իրավունքների պաշտպանության միտված այս գործին։ Ես հիշեցնեմ, որ կամավորների հավաքագրման եւ կամավոր որպես միացման համար կարող եք մոտենալ ինձ, այստեղ որևէ աշխատանքային խմբի միանալ եւ մենք ձեզ հետ կապ կհաստատենք հետագա աշխատանքները պլանավորելու համար։ Ողջունենք մարզից արդեն մեզ եկող արձագանքներին, շնորհակալություն հայտնենք, ձեզ հետ նույնպես կապ կհաստատենք եւ նաեւ առաջարկենք մարզում բնակվող մեր հայրենակիցներին, մարզերում բնակվող, աշխարհի ցանկացած վայրում բնակվող մեր հայրենակիցներին, հայկական համայնքներին շարունակել բացում նախաձեռնության նախաձեռնությունը նաև իրենց համայնքներում, մարզերում եւ կապ հաստատել մեզ հետ։ Շնորհակալություն այսքանով։ Ապրանքների հետ կապված ասեմ, էլի հավաքում ենք 4 օր չփչացող ապրանքներ այստեղ։ Մանկական սնունդ, էլի 4, գիտեմ ձեթ, կրպա, ցուցակը հրապարակված է, խնդրում եմ մեր էջերում դրանք նայեք, ավելի մանրամասն սենց հերթականությամբ չթվարկենք էլի, իսկականից բարդա 50 անուն ապրանք թվարկել է։ Մի վարկյան սպասեք ձեր համար հատուկ ես կթվարկեմ։ Խնդիր չկա, ժողովուրդ ջան։ Ուրեմն, ցանկը հետևյալն է. Մանկական սնունդ, պարտադիր պիտանելիությունը 1-2 ամսից ավելի։ Մրգային, մսային, բանջարեղենային ցանկացած տեսակի։ Մանկական պյուրե, պլաստիկե փաթեթավորմամբ, պարտադիր փակ կապարիչներով։ Մանկական շիլա, փակ պողպատյա տարաներով։ Սալիկներ, հյութ, կացնային շիճուկներ, մանկահասակ երեխաների համար 0-1.5 տարեկան, հեմատոգեն, մանկական կերակրման համար նախատեսված շշեր, մեծահասակների համար, արագ պատրաստման լապշա, ապուր, հերկուլես, մյուսլի, չորահացեր, հացաբուլկեղեն, պեչենի, դիաբետիկ չորահացեր, նպարեղեն, ձավար, մակարոն և այլն, կաթի փոշի, կարտոֆիլի փոշի, ձվի փոշի, ձեթ, կարակ, կերակրի յուղ, պողպատյա տարաներով կոնսերվներ, տարատեսակ, ջեմ, սոուսներ, պաածոներ, շաքարավազ, սուրճ, չրեղեն,
Higienei paraganer, atami mazuk, hozanak, ochar, hegokochar, loganki gel, shampunner, zukarani tuft, tats yev chor anzerotsikner, tntesakan ochar, lvatski poshi, bambak, bambakya skavarakner, kanatsi michadirner, tamponner, het tsnndaberakan higienei paraganer. Ձերքերի ախտազերծման հակասեպտիկ միջոցներ, սափրման ացելիներ, սոդա, լվացքի փոշի, ականջի փայտիկներ, երեխաների խնամքի պարագաներ, տակդիրներ, թացանձեռոցիկներ, մանկական օճար, պրիսիպկա, լվացքի գել, լոգանքի գել, կրեմներ. Այս ցուցակին ինքը ընդհանուր բնորոշում է, բայց այս տրամաբանության մեջ կարող եք գնել ցանկացած ապրանք. Ամենակարևորը ինքը լինի փակ տարայով, լինի այնպիսի ապրանք, որը չի փչանա արևի տակ, քանի որ որոշակի տևական ժամանակ կարող է մնալ այստեղ, այնուհետև բարձվելու է նոր տեղափոխվի։ Այսքանը։ Եվ մինչ ավարտելու խոսքս փոխանցել է, նաև մի բան ասեմ։ Ամենակարևորն է ժողովուրդ, որ բոլորս լինենք համերաշխ։ Զերծ մնանք ցանկացած տեսակ պիտակներից, ցանկացած տեսակ քաղաքական նախահայացքներից եւ նման այլ տեսակ ձեղումներից։ Մենք բոլորս պետք է լինենք միասնական, միամուր եւ դրա մեջ է մեր բոլորի ուժը։ Իսկ մեր հնարավորության սահմանները անցնում են միմիայն այնտեղով, որտեղով որ մենք ինքներս ենք պատկերացնում։ Մենք բոլորս կարող ենք լինել շատ մեծ սուբյեկտ այս մեծ խաղում։ Շնորհակալություն։